Այս մարդիկ լուսադեմից սպասում են թռիչքի իրենց հերթին, դեպի Երևան ու Երևանից մեկնող 12 չվերթ է հետաձգվել։ Երևանից այսօր չեն կարողացել օդանավով հասնել Կապան, Վենետիկ, Աբու Դաբի, Շարժա, Դուբայ։ Լուսադեմին ժամը 6-ն էր արթնացա, իրերս դասավորելու։ Երբ ամեն ինչ արդեն պատրաստ էր, պետք է շարժվեինք օդանավակայան։ Պարզվեց, մեր թռիչքը հետաձգվել է։ Հիմա միակ բանը, որ ուզում եմ, քնելն է։ Առավոտյան էլեկտրոնային փոստից տամակ եկավ, որ թռիչքը հետաձգվում է։ Առավոտյան 10-ին պիտի թռչենք։ 5 ժամ։ Պարզվեց, 5 ժամ հետաձգվում է, 3-ին է թռիչքը։ Ռուսաստանից Հայաստան եկած Իտալիա հանգստի մեկնող այս մարդիկ արդեն հոգնել են սպասելուց։ Ուժե պետ դա։ Չվերթին անհամբեր սպասած այս ռուսկինը առավոտյան թռիչքից 2 ժամ առաջ է եկել օդակայան։ Տեղում ասել են, որ 7 ժամ հետաձգվում է թռիչքը, հետ է վերադարձել հյուրանոց։ 5 ժամ անց նորից է եկել օդակայան ու ստիպված է ևս 3 ժամ սպասել, թռիչքը նորից հետաձգվում է։ Լուսադեմին եկա օդակայան, ճամպրուկս թողեցի այստեղ, նորից վերադարձա հյուրանոց, ասացին 5 ժամ ուշացում է լինելու, բայց կարծես 7 ժամ դարձավ ուշացումը, լսել եմ վասքուղին են վերանորոգում։ Ծվարտնոց օդանավակայանից հայլուրին հայտնեցին, որ թռիչքները հետաձգվել են վասքուղու հատվածում իրականացվող աշխատանքների պատճառով։ Կեսօրից հետո արդեն 13:30-ից վերականգնվել է օդակայանի բնականոն աշխատանքը։ Երևի չհասցնենք էլ Վենետիկը նորմալ տեսնել, ցավալի է։ Փորձեցինք օդակայանում գտնել Երևանից Սյունիքի մարզկենտրոն Կապան թռչողներին, բայց չգտանք Հայաստանի հարավ օդանավով գնացողների։ Դժվար թե ավտոմեքենայով կարողանային հասնել Կապան, որովհետև մայրուղին Երևանից երկկողմանի փակ է, Տաթև լծեն հատվածում փլուզում է եղել։ Էդգար Գուշչյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։